չեմ կարծում, որ կլինի նման մարդ, ով կգնա Նիկոլ Փաշինյանի կողքը կկանգնի կամ կուրախանա կամ նկար կամ ասում ես, չէ, լավ, ասենք Երևանում ավելի քիչ է բան, Երևանի Գարեգին Նժդեհի անվան այդ հրապարակում մետրոպոլիտենի դիմաց հերթեր էր գոյացել Նիկոլ Փաշինյանը հետ նկարվելու համար։ Հայր եւ որդիներ, մայր եւ որդիներ, հայր եւ դստրեր։ Աբսուրդ է, ժողովուրդ, հասկանում եք, այդ մարդը պետությունը հանձնել։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը օկուպացված է։ Այսօր Ադրբեջանի բոլոր պարտադրանքներն ու պարտադրանք չէ, ցանկությունները, երազանքները, որ Ադրբեջանը կյանքում ինչ երազել է, դա բոլորը իրականացնում։ Չի երազել այն մասին, ինչը հիմա կատարվում է։ Իրականացնում է, դուք գնում եք ձեր երեխա, հələ դուք հեչ էլի, ասենք, չգիտեմ, ինչ ձև եք մտածում, գնում եք Նիկոլ Փաշինյանի հետ նկարվում եք։ Այն մարդու, ով պատմության մեջ մնալու է որպես դավաճան, որպես հող հանձնող, պատմությունը նրա մասին գրելու է։ Այդ չեմ հասկանում, այդ մարդիկ ինչ ձև են մտածում։ Բայց օրինակ ինձ նաև այս